Քարոզարշավի շրջանակներում վանաձորցիների հետ հանդիպում ունեցան օրինակ երկիր կուսակցության կողմից համամասնական ընդրակարգով առաջադրված ազգային ժողովի պատգամավորի թեկնածուներ Խաչի Քարությունյանն ու Նելսոն Զուլոյանը։ Մենք յուրաքանչյուր ընտրությունից առաջ յուրահատուկ հաշվետվություն ենք ներկայացնում մեր ժողովրդին։ Մարդիկ տվել են մեզ իրենց քվեին, մենք ներկայացված ենք եղել Հայաստանի Հանրապետության խորհրդարանում 99 թվականից, և մենք մարդկանց ներկայանում ենք այլ աշխատանքով, որ այդ տարիների ընթացքում կատարել է ունենաց երկիրը, դրանք քիչ են, դրանք բավականին շատ են։ Այս ընտրություններին ունենաց երկիրը առաջարկում է բազմաթիվ նոր ծրագրեր, որոնց իրականացնելու դեպքում դուք կտեսնեք, որ քայլ առ քայլ երկրում վիճակը կարող է բարելավել։ Դրա համար մենք այստեղ նստածներից յուրաքանչյուրը պետք է բերի իր մասնակցությունը։ Օրինաց երկիր կուսակցությունը 200 մայր օրենքների հեղինակ ու համահեղինակ է։ Այդ օրենքները վերաբերվում են կրթությանը, տնտեսությանը, գյուղատնտեսությանն ու այլ ոլորտներին։ Օրինաց երկիր կուսակցության ուշադրության կենտրոնում հատկապես երիտասարդներն են։ Պետք է ստեղծել այնպիսի քաղաքական ձեռքբերումներ, որոնք հնարավորություն կտան երիտասարդներին իրականացնել իրենց ապագա ծրագրերը։ Մենք երիտասարդներս հասարակության շարժիչ ու կարող ուժն ենք։ Եվ այսօր մեզ հնարավորություն է տրվում մասնակցելու մեր երկրի զարգացման գործընթացներին, և ինչու ոչ, դասելու Հայաստանը աշխարհի զարգացած երկրների շարքին, իրականացնելով մեր բոլորի երազանքը։ Դա անելու համար յուրաքանչյուրս պետք է քարոզենք արդարություն, բարություն, բարոյականություն և օրինապաշտություն։ Օրինաց երկիր կուսակցության կողմից ներկաների համար ցուցադրվեց նաև ներկայացում։ Տաթևիկ Ղազարյան, Նարեկ Մարուկյան, Միքերուստ անկերություն։